Ացելությունների հագեցած շարքը սկսվեց Լիբանանի խորհրդանի նախագահի Հեթ Հանդիպամփովի Կաբրահամյանը նշեց, որ հայ ղարտուղթի կապը Լիբանանի հետ գալիս է դարերի խորքից, նա անդգծեց, որ Հայաստանը բարձր է գնահատում Լիբանանի կառավարության հավասարակշռված մոտեցումը Լեռնային Ղարաբաղի հակամարտությանն կարկավորման հարցում եւ եղբայրական վերաբերմունքը Լիբանանահայության հանդեպ։ Հունաստանի խորթանին նախագահ Ֆիլիպոս Պետսանինկոսի հետ հանդիպման ժամանակ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահը կարևորեց երկու երկրների միջև միջխորթանական կապերի զարգացումը եւ հետագա խորացումը նշելով որ միջխորթանական շփումները բավարար մակարդակի վրա չեն եւ զարգացման մեծ ներուժ ունեն պահանջում այս համատեքստում նա անհրաժեշտ համարեց նաեւ աշխուժացնել հայաստանի եւ հունաստանի խորթանական պատվիրակությունների փոխայցելությունները հունաստանի խորթանին նախագահը եւս կարևորեց երկու խորթաների միջև գործակցությունը զարգացնելու անհրաժեշտությունը ստացվել է Հունաստան-Հայաստան բարեկամություն խումբ։ Նա վստահեցրեց, որ խմբի գործնեությունը ԵԱՊՀ-ն կնպաստի միջխորտանական կապերի ապահովราชմանը։ Հովիկ Աբրահամյանի հաջորդ հանդիպումը Բահրեյնի Թակավորության խորտանինի նախագահ Ալի Բին Սալեհ Ալ Սալեհի հետ էր, ովևս կարևորեց միջխորհրդանական հարաբերությունների զարգացումը։ Երկուսն էլ կարևորեցին դន្តեսության բնակավարում համագործակցության ակտիվացումը, գործարար շփումները։ Երկու երկրների միջև կապերն առավել ամրապնդելու համար Ազգային ժողովի նախագահը և Բահրեյնի խորտանինի ղեկավարը միմյանց պաշտոնական այցեր կատարելու հրավերներ ուղացին։ Իսկ Սիրիայի արաբական հանրապետության ժողովրդական ճյուղի նախագահ Մահմուդ Ալաբրաշի հետ հանդիպման ժամանակ ազգային ժողովի նախագահը նշեց, որ Հայաստանը եւ հայ ժողովուրդը ամենաժերմ զգացումներն է տա ում Սիրիայի նկատմամբ, որի հետ մեսկապում են պատմամշակութային ընդհանրություններ ու դարավոր բարեկամություն։ Հովիկ Աբราհամյանը կարևորեց երկում համագործակցության վերաբերյալ ծորագրված միջպետական տասնյակ փաստաթղթերը։ Մահմուդ Ալաբրաշի խնդրանքով Հովիկ Աբราհամյանը ներկայացրել է Ղարաբաղյան հիմնախնդրի կառավարման գործընթաց ան ճանապարով։ Հայաստանի ազգային ժողովի նախագահը հանդիպել է նաև Շվեցարիայի նահանգների խորհրդի նախագահ Տիկին Էրիկա Ֆորստեր-Վանինիի հետ։ Վերջինս շեշտել է, որ Շվեցարիան մեծապես կարևորում է Հայաստանի հետ համագործակցության խորացումը եւ որ այս ու հետ եւ Շվեցարիա եւ Հայաստանի խորհրդարանների միջեւ արդյունավետ եւ անկեղծ համագործակցությունը կշարունակի խորանալ եւ ընդլայնվել։ Ուրուգվայի գլխավոր ասամբլեայի եւ սենատի նախագահ Դանիլո Աստորի հետ հանդիպման ընթացքում Հովիկ Աբราհամյանը գոհնակությամն նշել է, որ երկու երկրների հարաբերությունները mashtapes ունեցել են դրական ընթացք եւ բոլոր նախադրյալները կան հարաբերությունների հետագա զարգացման համար։ Հայաստանի ազգային ժողովի ղեկավարը Ուրուգվայի խորհրդանի կողմից հայոց հասարակության ճանաչման բանաձևի ընդունման համար շնորակալություն է հայտնել, նշելով, որ Ուրուգվան առաջին երկիրներ ով պաշտոնապես դատապարտեց հայոց մեծ եղեռնը։ Ուրուգվայի მარած միջխորտանական հարաբերությունների խորացումը եւ միջազգային կառույցներում արդյունավետ համագործակցությունը Ասկայանջ ժողովի նախագահի վերջին հանդիպումը ճապոնիայի ներկայացուցիչների պալատի նախագահ Տակիրո Յոկոմիչիի հետ էր Հովիկ Աբราհամյանը նշեց որ Հայաստանը կարևորում է ասիական խաղաղօվկիանոսյան տարածաշրջանի առաջատար երկրների մասնավորապես ճապոնիայի հետ հարաբերությունների հետևողական զարգացումը ինչպես նաև հայաստանի օրենսդրég եկավարն ընդգծեց որ հուլիսից տոկիոյում ցորցող հայաստանի հանրապետության դեսպանությունը նոր լիցք կհաղորդի հայ-ճապոնական հարաբերությունների զարգացման գործում